Երկրի թիվ 1 talk show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների տան ձեր դուռը։ Elevated Living Realty։ Մեր գործընկերն է Սանդրակ Դեղատունը։ Սանդրակ Դեղատանը դուք հնարավորություն ունեք գնելու ձեզ համար անհրաժեշտ բոլոր տեղերը, ինչպես նաև պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Տեղում իրականացվում են նաև թեստավորումներ, գործում է առաքման ծառայություն։ Սանդրակ ձեր առողջության ապահով վայրը։ 2022 թվականի փետրվարի 21-ին եթեր հեռարձակվեց կիսաբաց լուսամուտների նոր հարցականներ վերդարությամբ թողարկումը։ Հաղորդման ընթացքում Արծվիկի բողոքը նախկին կողակցի դոնարայի դեմ էր։ Թողարկումից 1 օր անց խմբագրություն հնչած հեռախոսազանգը զարմացրեց բոլորիս։ Դոնարայի կողակիցը ավակը ասաց, որ իր սիրելին իրեն լքել է։ Դոնարան մի քանի օր առաջ ինձ թողեց, փախավ գնաց մարդու մոտելի, ամուսնու մոտ։ Ինչպես ավակն է ասում, ինքը չի համակերպվում դոնարայի որոշման հետ և ամեն ինչի պատրաստ է նրան կրկին իր կողքին պահելու համար։ Ինքը ոչ մայր կդառնա ոչ կին, իր ամուսնու համար էլ, ինձ համար էլ, ինքը թողելու է նորից գնա, մեկ ուրիշի հետ կապվելու գնա։ Իրականում ինչն է դրդել դոնարային վերադառնալ նախկին ամուսնու մոտ, ինչը ավակին հանգիստ չի տալիս, ինչ է մտածում Արծվիկը և ինչի է պատրաստ նրանցից յուրաքանչյուրը կփորձենք պարզել Երկրի թիվ 1 talk show-ի տաղավարում։ Կրկին հարցականներ կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին դոնարային վստահ նախանձել կարելի է, նրա համար պայքարում է նախկին ամուսինը, նախկին կողակիցը, ինչպես է ստացվում այդպես, ավակ Գուլամյանն է մեր տաղավար գալիս։ Բարի երեկո, հերթական անգամ ավակ, արդեն չգիտեմ, որ երրորդ անգամ կարելի է այս թեմայի շուրջ խոսել և ոնց է ստացվում, որ դոնարան կարողանում է աջից ձախ գնալ, ձախից աջ գնալ և բոլորդ պայքարում է այդ տիկնոջ ուշադրության համար։ Նախ մինչև հասկանալ ինչ է եղել, եկեք վերհիշենք մեր վերջին թողարկումը։ Ինչ փոխվեց թողարկումից հետո, իսկ ավելի կոնկրետ դուք կարծես թողարկման ժամանակ էլ կաշկանդված եք եղել ինչ-որ բաներ պատմելուց։ Այն վաղ ուղակի չէի ասում, լարված էի, բայց հիմա ամեն ինչ կասեմ, որովհետև այս կյանքում ինձ ոչ մի բան հետ չի պահում։ Ուղակի այն վաղ ինքը անթատ պատճառնի, պատճառ չնի, ծեծում էր։ Չգիտեմ, սիգարե չունեմ, գնում էի պարտկող խանութի, հիմա ինքը ներկայացնում, որ ես տենց եմ, բայց ես տենց չեմ։ Մեր կնիկը, սովորը մեկն է, մեր փչացածը, փալազը։ Փալազ ինքդ ես, նորմալ խոսա։ Ինքդ ես փալազը, շահի մեռած, էխուն թաշկինած ես արգիտ եղել։ Անաշտ են եղել դոնարայի հետ, ես էլ չգիտեմ, էլի ես նույնն էլ իմ տունն է էլ է, մենք անհաշտ ենք եղել մենք իրար հետ, կնոջս հետ մենք իրար հետ խոսացել ենք, իրարից բաժանվել ենք, ես գնացել եմ, միացել եմ։ Դա գիտես ինչ համար, պարոն, շահագործի, շահագործի, դա չի աշխատում, երեխայից ու զգում արունա, ջուղում ասում, երկուսով գնացել են, առատ նոր տարի սունկեսա պերով, իրաց համար քեպենա, իսկ երեխած պատվալի մեջի, առած խոսակը, առած ջրի, ծավեք, Սնողինի, սնողինի, իր երեխը կսած պատալ առած խոսանքը, ստա ուրիշի հաշվուն երեխեցը նպաս տա ապրում ա։ Ու որ մարդ հերել ներ էր բես էր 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 Ինչպես ստացվեց, որ այս թողարկումից հետո, երբ որ ձեր կողակիցը որոշել էր պատմել ամբողջ ճշմարտությունը իր ամուսնու մասին, վերադառնում է նրա մոտ, ձեզ թողնելով մենակ։ Չգիտեմ, ես գործից գալիս եմ տուն, զանգահարում եմ դոնարային, ասում եմ դոնարա տանն ես, պետք է հաց վերցնեի, էլի գնայի դաշտ, գործի, ասում հա տանն եմ, գալիս եմ մտնում եմ տուն, տունը չկա մարդ, երեխան դռան դեմը կայնած լացում է, զանգում եմ դոնարա ուր ես, բա խանութ եմ գնացել, հաց բերեմ խանութից,
Հա, ասում եմ լավ, դու արիտուն խոսանք իրիկունը։ Ու ես ելնում եմ, մտնում դաշտ էլի։ Վելում եմ, գնում եմ դաշտ, գալիս եմ, տենում եմ տունը չի, գնացել է հարևանի տուն, հարևանի տնի զանգել են ոստիկանություն, ոստիկանները զանգել են ամուսնուն, ամուսյանի, ես ծեծել եմ փախել ատնից։ Հա, նրան ոստիկանները գալիս են, ամուսինը գալիս այդ հարևանի տնից դոնային վերցնում, տանում է իր տուն։ Որևէ միջադեպ եղել է ձեր միջև։ Մենք վեճ եղել է, բայց ցես չի եղել։ Ինչի վերաբերյալ է վեճը եղել։ Վեճ եղել է այդ, որ ինքը գնացել է տանից, ասել եմ խես գնացել, առանց ինձ հարցնելու, խես տանից գնացել։ Դուք թույլ տվություն եք միշտ տալիս նրան դուրս գալու։ Այո, ասել եմ, որ ես տանը չեմ, որ դուրս տանից դուրս ես գալի, ինձ զանգի մի հատ հարցրան, որ դուրս արի, ասել է լավ։ Ես եկել եմ տուն, տունը չի ինքը։ Երեխան էլ դռան դեմ կայնած լացում է, պստիկ աղջիկը։ Քնածրել է, հելը գնացել է, երեխան լացում է։ Երեխան ձեր տանն է։ Այո, տանը մենակ։ Քանի տարեկան է երեխան։ 4 տարեկան աղջիկ երեխան։ Իսկ հետո դուք լացելով թողեցիք ու հետ դաշտ գնացիք։ Ես տեսա, որ ինքը գալիս է, ես չէի կարող անասունը եթում էր, էլի, ոչխար եմ պահում, ոչխար գնում էր, դա գնացի հետևից։ Դու տեսա գալիս է, եկել է երեխան վերցե գնացել էլի։ Եկեք նախ հիշենք, որ դա տիկին Դոնարայի երեխանը նայա թողել, ավակը այդ երեխայի հետ որևէ կապ չունի, ճիշտ է։ Ճիշտ է։ Այսինքն դա պայն մի հարկի տակ է, նշանակում է երեխայի հանդեպ այդ երեխան պահում։ Չէ, մայրիկինն է, մայրիկի վարկը տեսնում ենք ինչպիսին է, այս մարդը լավություն է արել երեխային նայելը, պարտավոր չի։ Մայրիկի վարկը ինչպիսին է, պարոն Ուրիջանյան։ Եթե հիշում ենք, մայրիկը, այսինքն տիկին Դոնարան երեխայի մայրիկը, պարոն ավակի հետ դավաճանում էր իր ամուսնուն, ես կարծում եմ, որ պատճառը, որ պարոն ավակը այսպես ռեժիմով վերահսկում էր տիկին Դոնարային, նա էր, որ դավաճանության արդյունքում են իրենք միացել, չէ՞։ Տրամաբանորեն կարող է դա կրկնվել, շատ խելամիտ պատճառ է եղել վերահսկելու կնոջ։ Ամուսնու հետ կարող էր կրկնվել, թե այլ տղամարդու հետ, ձեր կասկածին։ Ես չեմ բացառում որևէ վարկ։ Դե պարոն ավակը չի բացառում։ Դուք կասկած չեմ բացառում, ես էլ եմ կասկածում։ Արդեն որ հնարավոր է երրորդ որ կասկածում են, դուն չեն վերում։ Երրորդ ինչ որտեղից են այդ կասկածները։ Չգիտեմ։ Ինչ է արել, որ ձեզ դա մտածելու իրավունք է տվել։ Հեռախոսներ պահում շուշուտ։ Facebook-ում գրում էին, ասում էին բարեկամներն են դրանք, ես դե չի ճանաչում իր բարեկամներին։ Դե առնվազն երկու թողարկումից հետո հայտնի էր ձեր կինը, եւ դուք էլ էիք հայտնի, ճիշտ է, ձեզ վստահ եմ ճանաչում էին, շատ հարցեր էին տալիս։ Ասեք խնդրեմ, լավ ավակ, հիմա համ կասկածում եք, որ երրորդն էլ է եղել, նախին ամուսինը չէ, դուք չէ, այլ տղամարդ, ի՞նչ եք ուզում։ Հիմա ոչ մի բան, ես խնդրում եմ փորձագետներին, ինքը արժանի ծնող չի, մայր չի ինքը, այդ երեխաները մեղք են, իր հետ ապրելու համար, իր հայրիկի հետ ապրելու համար, երեխաներին վերցնեն իր ձեռքից։ Բայց դուք երեխաների հայրը չեք, վրեժեք ուզում լուծեք։ Ոչ, ոչ, վրեժ չեմ։ Տեսեք, անցած անգամ, երբ որ պարոն Արծվիկը, դուք նստած էիք տիկին Դոնարայի հետ, իրար սիրում եք, չէ՞։ Այո։ Իր վարքագիծը, իմ կարծիքով, ես այն ժամանակ այդ կարծիքին էի, խանդում էր։ Հիմա ձեր դեպքում, քանի որ պատմությունը կրկնվում է, նախկին ամուսիներ չէ ասում, հեռախոսը թաքցնում էր, հիշում եք, հիմա նույն բանը դուք եք ասում, հիմա գուցե դուք եք խանդում։ Ես չեմ խանդում։ Ուզում եք վերադառնալ։ Այդ դեպքում ինչքան ժամանակ հետո ձեր մեջ առաջացավ այդ գութը, որ երեխաները ինքը վատա պահում ու պետքա հիմա արդեն հանձնեն պետությանը։ Դե մեկ, երկու, ես տանը չէի, գալիս էի, տենում էի երեխաները լացում էին այդ վաղ։ Այս դու պահել ես, չէ՞։ Այո, մի տարի պահել եմ։ Ես քո մեղավորությունը դոթարապես չես ազգում։ Ես ազգում եմ իմ մեղավորությունը այնքանով, որ ես չեմ իմացել, ես տանն եմ եղել, այս բանը չի։ Պարոն ավակ, դուք ձեր երեխաներին պահում եք առաջին կնոջից։ Ահա, դուք ունեք ձեր երեխաները, լավ եք անում։ Հիմա դուք այդքան սրտացավ ակտիվ քաղաքացիական ակտիվություն եք դրսևորում, թե պարզապես վրեժ եք։ Բացառում եք, որ այս դեպքում կարա զուտ քաղաքացիական ակտիվություն։ Ես երեխաներին մի տարի պահել եմ։ Ես հիմա ձեզ բոլորիդ ուշադիր լսում եմ եւ միևնույն ժամանակ մտաբերում մի խոսակցություն, որ ինձ փոխանցում են անմիջապես տաղավար մտնելուց առաջ, որ դուք հիմա ինձ հայտարարում եք, որ ուզում եք զրկել նրան մայրական իրավունքից, բայց միևնույն ժամանակ ուզում եք վերամիավորվել նրա հետ։ Չեմ ուզում, պրոստո մեկ ուզում եմ, մեկ ասում եմ չէ։ Հիմա տեսեք, 5 րոպե առաջ, մինչև մեր թողարկում սկսելը, դուք ուզում էիք դա, ճիշտ է, որովհետև ես արդեն ինքս եմ անհարբար զգում, տպավորություն է, որ ես եմ այս ամեն ինչի մեջ խենթը։ Ես եմ կողմնորոշվում, որն էր ինֆորմացիայից ճիշտը, որն եմ ես ինքս ինձ համար հնարել։ Դուք ուզում եք միանալ, թե չեք ուզում միանալ։ Չգիտեմ։
Չեմ կարա հարց։ Եկեք հարցս այսպես տամ։ Դուք պատրաստ եք միանալու։ Եթե նա չուզենա միանալ, դուք ուզում եք զրկել իրեն մայրական իրավունքից։ Ոչ, ես չեմ ուզում միանալ իրա հետ։ Բա ինքը մայր չի, ինքը կին չի դառնա։ Ոչ իմ համար, ոչ։ Դուք չեք առաջարկել նրան, բայց Արցախ գնալ, Արցախում փորձել։ Այո, փորձել եմ, ասել եմ, արի գնանք Արցախ, ապրենք իրար հետ։ Եվ սա ձեր խոսքերից երրորդ մարդ չի ասել այդ մասին։ Արցախում տուն ունեք։ Չունենք, բայց Արցախում որտեղ եք ապրելու։ Դոնարայի ընտանիքին ամբողջությամբ գիտեմ։ Դոնարայի հայրն ու մայրը մահանալուց հետո Դոնարայի երկու եղբայրները Դոնարայի հետ գնացել են ուրիշ գյուղում, Դոնարայի հոր եղբոր տանն են ապրում։ Դուք որտեղ եք գնալու։ Ես գնալու եմ Արցախ, բանում ոչ, ոչ, ոչ։ Դա տունը ինձ սումայական չի, պայմանագրային ծառայել, ինձ առաջարկել են, որ տուն տան մեզ ինձ, Ասկերանի շրջանում։ Պարոն Ավակ, տունն եք ուզում, թե կարճ կոնկրետ կարոտում եք տիկին դոնարային։ Կարոտում եմ շատ։ Ցանկանում եք միանալ։ Չեմ ցանկանում միանալ։ Կարելի է պարզ ասել դա։ Այո։ Ես չեմ ցանկանում։ Երեխաների մասին եք մտածում կներեք։ Մտածում եմ երեխաների մասին, որովհետև մի տարի ես այդ երեխաներին պահել եմ, այդ երեխաները մեղք են։ Երբ որ ձեր կողքն էր տիկին Դոնարան, ամուսնական կյանքով էիք ապրում, այդ ժամանակ չէիք մտածում մորից մեկուսացնել։ Ոչ։ Ինչի՞։ Ինչպես է զարգանալու այս պատմությունը։ Ժամանակը ցույց կտա, բայց եկեք ժամանակից առաջ չգնանք։ Դադարից հետո մեզ բոլորիս անակնկալներ են սպասվում։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տան դուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Կրկին հարցականներ ու կրկին նույն եռյակի մոտ։ Ինչու են Դոնարայի համար շարունակել պայքարել նրա նախկին ամուսինը, նախկին կողակիցը, մենք փորձում ենք հասկանալ երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում վերադառնալով։ Մենք իհարկե ուզում էինք լսել տիկին Դոնարային։ Մենք իհարկե ուզում էինք հասկանալ, ինչ ունի տիկին Դոնարան, որի համար այդքան պետք է պայքարել։ Արծվիկ Բարաշյանը, ում մոտ վերադարձավ Դոնարան, այսօր այստեղ է, դիմավոր եք, նա է եկել պատասխանելու հարցերին։ Է, ժողովուրդ, ինչ եք անում դուք։ Տիրոջ։ Հելոք։ Չէ։ Հանգիստ, հա, հանգիստ։ Այդ նրա համար է, երեխուս։ Մեզ տարեկան, մեզ ծեծել ես։ Ով ասեցի, արաք ու երեխուս։ Քիզումը։ Ստոպ։ Մեզ տարեկան երեխուս։ Ստեղ նստի, նստի է ստեղ։ Փող երեք երելս, են երեխուս փող է ն Ագի փողը կարել դուք եք անում, արա ոչ թե ես։ Հիմա բոլորը հանգստացած են, կարծես հուսով եմ։ Մենք հերուստատեսային եթերում ենք, եւ ես խնդրում եմ, հորդորում եմ ու պահանջում ձեզանից փորձել ամեն ինչ անել, որպեսզի մենք ունենանք առողջ քննարկում ու հասկանանք իրավիճակը։ Ճիշտ է։ Ես չեմ ուզում, որպեսզի մեզանից որևէ մեկը իրեն թույլ տա որոշակի արարքներ, որոնց համար վատ պիտի զգա կամ ներեղություն խնդրի։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։
Ինչ է եղել Արտվիկ, ինչպես ստացվեց այն կինը, ում դուք ածականներ տվեցիք, անբարոյականության մեջ մեղադրեցիք, ինչ ասես, ասեցիք, և նույն ժամանակ ընդունեցիք նրան որպես կին հետ։ Ասեմ։ Խնդրեմ։ Ամս 17-ին առավոտ 9:30 զանգ եկավ, տեսա Դոնարան, չպատասխանեց, հետո հարևանը զանգեց, թա Դոնարը մի հատ զանգել է, չես պատասխանել, մի հատ Սավշենի է գրել ու կարդա։ Մտա Սավշենի կարդա, թակներ ես, ինձ ծեծել է, ձարդը փշուրը արել, ինձ էլ երեխուն է, 6 տարեկան տղա երեխուս։ Տնից դուրս եմ եկա, հարևանի տունն եմ, ինչ արել եմ, կներ ես, 1000 անգամ մի տունս քանդեցի, ես մեկ եմ ցելը բանագրի։ Հա։ Դուք հավատացիք։ Ես կասեմ, ինչ անեմ, ինչ անեմ, ինձ ասում ես, ինչ անեմ, հետո հարևան են կնիկը զանգեց, որ ես նորից տակ, դաս մարդիկ, երեխեքը ինչ անեն, դրսերը մնան, ասեմ, ինչ անեմ, երեխեցուս ես տեղ ունեմ, հենց հիմա այդ տեղ ունեմ, ինչ անեմ, ասա տենամ, թա զանգում ան ոստիկան, ասեմ, թո զանգի, ոստիկանը զանգելա, որ ես, թա գնա երեխեցը վերցրու, բեր մոտ, ասեմ, ես երեխեքիս միշտ պատրաստ եմ, իմ երեխեցուս մեռնեմ, աշխատում եմ երեխեցուս համար։ Տեսեք, երկուսը դել երեխաների մասին եք խոսում, դուք արգելել եք ձեր ներկայիս կողակցին, Դոնարային, երեխաների մորը, գալ էստեղ, մեզ հետ զրույց ունենալ, որովհետև իմ համար ինչ էլ որ լինի, կենտրոնում նա է, դուք բոլորդ նրա շուրջն եք, ու նա ինչպես ուզում է, ես իմ կարծիքն եմ ընդամենը ասում, այդպես էլ անում է, ու դուք երկուսդ էլ հետևում եք նրա ցանկություններին, ոնց է այդպես ստացվում, հա՞։ Նա մի օր արթնանում է, ասում է, ավակն է իրեն ծեծել, մյուս օրը արթնանում է, ասում է, դուք եք իրեն ծեծել։ Ես ասեմ, ես ինձ վշխապելի բան եմ, վշթակցենի բան եմ, ես անկեղծ, ինչ ասում եմ, ճիշտ եմ ասում, ճակատի ասող եմ ես ճիշտ եմ, ճիշտը սիրող տղա եմ, հա։ Ես զանգելա, ասելա գալիս եմ, ասեմ արի, ես ասել եմ արի, որպես երեխեսուս ծնող, որպես, այսօր որը եկելա տուննա որպես երեխեսուս ծնող։ Բայց ոնց որ պարոն ավակն ասում, դուք էլ անցյալ անգամ եք ասում, որ ինքը ծնող չի կարող լինի եւ իր ամոթ չպետքա թողել երեխաներին եւ պետքա իրանից վերցնել այդ երեխաներին։ Ինչ անեմ ես երեխեքը, երեխեցի համար մնացած փիծը։ Արտվիկ, դուք հիմա դիկին Դոնարայի հետ որպես ամուսիններ չեք ապրում, ուզում եք։ Չէ, այսօր չի։ Տեսեք, նախ մի պաստեղ եկեք վերհիշենք, բացի այն, որ դիկին Դոնարան մենք հասկանում ենք ճակատագրական կին է, հա, ոնց հասկանում եմ։ Դուք անցած անգամ ասում էիք նպաստի համար վիճում էիք ու ասում էիք իմ երեխան ինձ մոտ է, չէ՞, մեծ տղան։ Ինչի են իրենք նպաստ ծախսում։ Հիմա արդյոք դուք նպաստի համար նրան հետ չեք ընդունել։ Ում Դոնարային։ Ես Դոնարային ընդունել եմ, իմ մոտս է հիմա։ Հիմա նպաստով ծախսում։ Հիմա գոհ եք, որ նպաստը ձեր տանն է։ Իմ նպաստը Դոնարանելա մոտս, իր երեխանելա մոտս։ Հենց հիմա։ Նպաստն էլ։ Իմ մոտս է։ Ասում այ քնիկ։ Ինչ եղելա, եղելա, քցիկ բլակերով կա, թո 100-100 բան ասեր, իմ երեխեց խաթուր ապրիկ, քարեն տենեք, տունտարակ ապրիկ։ Տեսեք, դուք երեխաներին վահան եք դարձրել, մեկը պաշտպանվում է, մյուսը պաշտպանում է իբրև թե այդ երեխաների շահերը։ Ես իմ սեփական իմ երեխեց կարող է չպաշտպանեմ։ Չէ, դուք պաշտպանեք, բայց ինձ ձեռքը։ Տեսեք, բայց ավակն էլ է այսօր երեխաների։ Ավակը թողած քինի անունը չեմ ուզում տամ, թող ինձ երեխեցը պաշտպանի։ Լավ, մի ոպե։ Բայց ավակն այսօր էստեղ եկել է ասելու համար, տեսեք, երկու միտքեր, որ ուզում է ձեր կնոջը ծնողական իրավունքներից զրկի։ Ինչի համար։ Ինձ եք հարցնում, ավակ ինչի համար։ Որովհետև ինքը մայր չի։ Իսկ սեփական հերիք չկարեցալ անի։ Երեխա մայր չի։ Ավակը կենթանի վկան է նրա։ Ինչո՞ւ մայր չի։ Ասում ես ինչի համար ես ուզում անի։ Ինչո՞ւ մայր չի։ Դուք էդ մարդու հետ։ Ես եմ ուզում իմանալ ինչի համար։ Մի տարի։ Այո։ Կենցաղ եք ունեցել ընդհանուր, հիմա չեմ մանրանում։ Ես տանն եմ եղել շատ անգամներ։ Այդ վաղ լավ է եղել ամեն ինչ։ Ես տանից բացակայել եմ, ինքը երեխաների թողել է քնածրած կամ խոսքի թողել է հայա, թե հել է գնացել է չգիտեմ ուր։ Ես եւ վերջի անգամը եկել եմ, տեսել եմ, որ ինքը տունը չի, այդ փոքր երեխան լաղջիկ երեխա, դռան դեմը լացում է։ Տեսեք, հիմա դուք երկուսդ պայքարում եք մի կնոջ համար։ Ինչքան էլ ուզեք ինձ ասեք, որ դա երեխաներն է, երեխաների շանը, վստահ եմ, երկուսդ էլ կարող է սիրում եք։
հորից շատ չեք սիրի երեխաներին։ Բայց ո՞նց է ստացվում, նորից եմ ուզում հասկանալ, որ այդ կինը կարողանում է թրջկոտել ձեզանից ձեր մոտ, ձեզանից ձեր մոտ ու դեռ իս թո հանգ, պարոն Մուրադյան, իս թո հանգ իս թողը, իմ երեխեցս, երեխեցս մորը, այսօր որը ես ելեմ վերքը, իքն էլ է որքը, հետագայիմ, թակնիկ, ամուսին կինիկ, չեմ անում, կլնի, այսօր որը թո ինձ հանգ իս թողը, իմ երեխեցս, իմ տանիքից պահիմ, իմ տանից հեռում, ասմա թույն ախմ, այլ ես արա, այն ինչ արա, պարոն Արձվիկ, հիմա որին հանգ իս թողը, երեք անգամ ինքնասպանության փորձ է հավաքարը, դոնարը նայած է պոկը, ինչ անեմ, վեր թույն ախմ, դա դոնարն ինչ անեմ, ինչի եք ինքնասպանության փորձ արել, չգիտեմ, զուտ նրա քայլից, որ խաբված եք եղել, թե այլ դրտապատճառներ ա եղել, այո, դե բայց պարզ է, չէ՞ որ պարոն Ավաքյանը պարտություն է, ես մնում եմ իմ այն առաջի կարծիքի, որ պարոն Ավաքը եթե դոնարային հետ բերի, մի նպատակա, որ ինքը լքի դոնարային, ես արախ չես կարո, արախ չի կարում, ասում է դոնարանա, ասում ինձ, ասում է գիշերից ծեծումա գնա խանութից, արա արբե, նույնն էլ ձեր մասինն էր ախրին ասում, պարոն Արձվիկ, ձեզ էլ ասում էր ծխախոտի համար եք ծեծել իրեն, ո՞վ ասի, դոնարան, ուզում եք հենց հիմա նորից իշեցնեմ, դա համար է իր կողմից, հիմա գիտես ինչ ասում, ասում նա համար նա վախում, ասել է երեխեցուս, հա դա հարց տու, ասել է ընդյանից գնաս, երեխեց մեկը սմորթելու եմ, սպանելու եմ, դոնարան ասում, ուրեմն միջև ծեցելը կա մի փաստ, դա դուք եք ասել, ձեր կինը ձեզ դավաճանել այս տղամարդու հետ, որքան էլ հիմա ինքը ձեզ խանգարի, երբ որ դոնարան հետ եկավ, դուք խնդիր ունեք իրա հետ, բայց առաջի հերթին կնոջ հետ ունեք, ձեր կնոջը նստել եք, խոսել եք, դո այս տղեն օթիս չի եկել է ձեզ անհանգստացնում, այս տղեն, տղան, տղամարդը, ձեր կինն է եղել այդ դավաճանության մեջ, ինքը դեռ այդքան է մեղավոր չի, տղամարդը կինը ցանկացել է դավաճանել, կնոջ հետ է խնդիր, հիմա ո՞նց եք մեկնաբանում, սկզբից մեղավոր չի եղել, բայց հետո մեղավոր է, այն որ եկել է, այդ ոչինչ, բայց որ թողե գնացել է, ուրեմն պարոն Արձվիկ, դուք իհարկե արգելեցիք ձեր կնոջը երեխաների մոր է, եկեք այդպես ասեմ, լավ, ներկա այստեղ գտնվել, բայց բնականաբար մենք հետևելով լրագրության կանոններին չենք կարող նրա հետ չզրուցել, մենք զրուցել ենք ու այսօր ունենք հնարավորություն այդ ձայնագրությունները լսել, ձեր տանը լույս չկար, մոմի լույսի տակ էր նկարահանումները և մեր նկարահանող խումբը որոշել էր պարզապես ձայնագրել առանց տեսագրելու, լսեք, պրոստը ներեղություն եմ խնդրել, ինքը կարա ինձի չունթունի, նեշի, որ ես նույն առաջվա մարդու կնիկ ապրում, նեշի, պրոստը ես ինքը իրա երեխեքի խաղատեն ինձի ընդունելա, չգիտեմ իշկան ես գասմունքների հետևից ընգնեմ, բայց իմ երեխուց ես կարա թան գնահատեմ քեզ, իմ արյուննա, միսնա, գնումա դպրոց փնթի վարի, կեղտոտ, իմ Արմենիս եմ ընտրում, ասել ես դու չես գնա քո մարդում ես, համաձայն եմ, ես ասել եմ ինձի տեղ դուր դու ապրելու, մենակ ես իմ երեխեքին կողը լինեմ, երեխեքի խնամ եմ, ուղարկեմ դպրոց, ինքն էլ ընդունել է ինձի, թո իմ երեխեքին ես պահեմ, խիչ չխի ես ուզում ինձի կործանես, ինչ եմ արել քեզ, այդ օրը ծեծելա ոտով, ջարդը փշուրարել, գցելա գետին, դա առաջի դեպքը չի, 100 անգամ տեսա, ուղղակի ձենս կտրեմ, ամեն իրիկուն դուրսն եմ քնում ես, մի հատ Արենը դանակա կործել հայատը, սովորական դանակ, Արենին ասել Արեն դանակ ուր, Արենը ասել չգիտեմ, Արենի բերելա երեխա մխկտում է միջև հիմա, փեչի կողը ցենս կանելա Արենը, ցորցենս չի կապել երեխուն, իսկ իր երեխուն ինքը չի խփում, իսկականից դե Արունից հեռաց, ասի գնաս դուս, ես իմ համար, դու քո համար, ուղղակի երեխեքս են աչքիս դեմը եկել հիմա, հիմա իմ Արմենը, որ ասեցին երեխեքին կզրկեր քեզնից, ես ուղղակի այդ իմ ամեն Արուն սարավաս չէ, իմ երեխեքն են կարևոր իմ համար, Սանդրակ դեղատուն, այստեղ կգտնեք ինչպես շուկայում բոլոր հայտնի դեղերը, այնպես էլ կարող եք պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք, Սանդրակ դեղատան 50 տարվա աշխատանքային փորձը կոգնի տեղում իրականացնել արյան, COVID-ի և այլ թեստեր։ Սանդրակը չի մոռացել նաև ձեր ընտանի կենդանիներին անհրաժեշտ դեղորայքի մասին։ Կարող եք պատվիրել նաև դեղերի առաքում անմիջապես ձեր տուն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայր։ Պարոն Արձվիկ, եկեք դանդաղ դրամաբանենք։ Հա։ Ուրեմն ձեր կնոջ հետ կապված, հա։ Հա։ Ինքը կարող է սենց անվերջ կոկորթիլոսի արցունքներ թափի, ինչ դժբախտ է ինքը իրան ծեծում էր, հա, դուք չեք մտածում, որ պարզապես ապաստան չունի,
Եկելա ձեզ մոտ, չեք վախում, որ վաղը կամ հենց հիմա դուք երկու իր սիրեցյալները ստեղեք, հիմա երրորդի հետ է։ Ճիշտ ասեք, չեք վախենում։ Դուք այդքան միամիտ եք, պարոն Արծիվ։ Ինչպես? Կասկածում եմ, որ կա այդպես բան։ Բա որ կասկածում եք, ավակ, ինչի՞ եք ամեն երրորդ օրը առավոտը 3 անգամ ինքնասպանության փորձ արել եք, ճիշտ է։ Այո։ Բա ինչի՞ է ստացվում, որ ոստիկանությունը ամեն ձեր ինքնասպանության փորձից հետո գնում է դոնարայի այդ րոպեին ապրելու վայր, փնտրելով մեղավորներ, որովհետև դուք հայտարարում եք, նրա իրա պատճառով եք անում այդ ինքնասպանությունը։ Չէ, մի անգամ եմ ասել, որ խոսքը ինքը թողել գնացել է, ես դրա համար եմ տես բան արել։ Հա, դե անում եք դոնարայի ուշադրությունը, չէ՞ գրավեք։ Չէ։ Բա ինչ, ուզում եք մահանալ։ Այո։ Ինքնա վնասման փորձանող մարդը, եթե նրանը պատահի, այսպես ասա, ամոթից եմ ես էտի արել։ Ես որ իմ գլուխը գյուղում կախեմ ֆռում հիմա։ Որտեվ ծեծելեք դրա համար եք ամոթից։ Ես իրան չեմ ծեծել։ Երեխայի հարցով էլ երեխան դա գործից գալիս եմ տուն, երեխան այս ձերքից այստեղ նագոլկա էր նկարել։ Ջան, ամոթից չեն մեռնում, ամոթից գնում են քաղաքականություն, այ ցավը տալու։ Ես ամաչում եմ գյուղի մեջը։ Ես դրա համար եմ տենց արել։ Ես ասի ավելավա չապրեմ, քան թե իմ ընկերների դեմը ես սենց երեսով տենանեմ։ Եթե տիկին դոնարան չի համաչում։ Էստեղից տեղ երեխան նագոլկա է արել ձեռին։ Մտել եմ տուն, տենամ նագոլկա է երեսը ձեռին, բայց երեխանը ձեր ոչ մի ասած փաստարկ եթում եւ պարոն Արծվիկինը դոնարա այդ ապրելու չապրելու համար տրամաբանական չի։ Դուք ընկել եք էմոցիաների հետևից, ամբիցիաների հետևից, իրար հաղթել չհաղթելու հետևից։ Ես հաղթելու բան չունեմ, ոչ մի բան։ Մանիպուլյացիայի է ենթարկում կինը երկուսին, ու ստեղ արդեն իրականում։ Դե բայց օրինակ պարոն Արծվիկի դեպքում նա երեխաներին ապաստան է տվել։ Եվ երեխաների մորը թույլ է տալիս լինել կողքը։ Ինչ անի տանից դրա։ Երեխաների մայնելը ասում, որ ինքը ընդառաջ։ Պարոն Արծվիկը այդ դեպքում, ես եթե իրականում կարծեր, որ տիկին դոնարան սխալ է վարվել, հիմա ուղղակի լինեին ծնող ու վերջ։ Ինչի՞ է հարցակվում այս տղայի վրա։ Այսինքն էլի այդ սերը, խանդը, արդոնարանքը հասկանում եք, բոլոր հարցերի պատասխանը։ Զարմանալի է, էլի։ Պարոն Մուրադյանը քիչ առաջ ասեց, տիկին դոնարան շատ լավ տիրապետում է թռչկոտելու արվեստին, եւ դրա համար էլ բոլորը ցանկանում են նրան իրա կողքը ին պահել։ Հա, բայց եթե թռչկոտելու արվեստն է այս ամեն հարցերի պատասխանը, ինչու՞ է պարոն ավակը ինքնասպանության փորձեր անում։ Այո, պարոն Արծվիկ, ես մարդկայինորեն ավելի շատ ձեր երկուսի համար եմ, պարոն Արծվիկ, ձեր համար իմ սիրտը ցավում է այս մարդու էլ, բայց զոհը ստեղ դոնարան է, ով ամեն առավոտ որոշում է, որ ինքը զոհը։ Պարոն ավակ, մենք փորձում էինք հասկանալ իրականում այդ ծեծի հանգամանքը եղել է, թե չէ, վերջին անգամ եմ նույն հարցը տալիս։ Դուք դոնարային ծեծել եք այդ օրը։ Ոչ, ես չեմ էլ տեսել այդ օրը, որ ինքը գնացել է տանից։ Լավ։ Մենք զրույց ունեցանք ձեր նախկին զոհքանչի հետ։ Առաջին կնոջ մոր մասին է խոսքը։ Տեսեք նա ինչ էր պատմում։ Են որ դոնարը ամեղանում է, իրեք երեխու վիզա կտրվել։ Իմ աղջիկն է Մարինեն, 12 տարի վարվել է այդ մարդու ձեռը, տպոյ, ջարդոց, խայտառակություն։ Հիմա ջանը հանգստացել է իմ երեխու, թող է թա ինքը իր համար ապրի, իմ երեխան իր համար կապրի։ Են անտանելի ձևով Քրիստոսի տանջա, այն կարգի որ իմ աղջիկը իր ձեռը վրա ձեռը բացածել, որ թույլ խմի մեռնի։ Իմ աղջիկը, իմ Մարինես, այ մարդ թող ինքը իր ճանապարհով է, թա իմ աղջիկն իր համար ապրի։ Շատ լավ է, որ իմ երեխու ջանը հանգստացել է։ Մեղք է իմ աղջիկը, ճիշտ ամբախտություն ֆիս բանա, բայց տանջանքն է լավ ֆիս բան։ Այն իր երեխեքը որ վախում էին, շոր հանեին, մտնեին տեղաշոր իրանց մորը գծեցիկ փախնի դաշտեր իրանք էլ հետը, էդի հերիք այդ երեխեքի ապրումների համար։ Իմ աղջիկը 1000 անգամ թող եկել, եկել է չոքել է, խնդրել է, ղալատ եմ արել, հեռու ամոթել ասել քակեմ կերե, էլ չի կրկնվի։ Նորից դինը հիմա էլ հիմա է, ուզում խափի, որ միանա, կյանքում չի միանա իմ աղջիկը։ Երբեք։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների տան ձեր դուռը։ Elevated Living Realty։ Պաստոր միակ դեր կարևորը, բացեցը։ Ծեց տես բան չի եղե։ Հա, էս էլ չի եղե։ Պրոստո իմ հետ ինքը չի տենց բանանում։ Պարոն ավակ, տեսեք, լավ, մի հատ դոնարան չափազանցրեց, մի հատ էս կինը չափազանցրեց, մի հատ ձեր կինը չափազանցրեց։ Էլի թույն խմելու թեման։ Ինչի՞ ա ստացվում, որ տիկին դոնարային բոլորը ծեցում են։
Վերջի վերջը ուներ ամուսին երեխաներ, թող չկապրել չծեցել, հիմա էլի տիկին դոնարան, խեղճ տիկին դոնարան։ Բայց ինչ է պարոն Աբակը ծեցում, անցած հաղորդման ժամանակ տիկին դոնարան 5 էր պակաս, որ պարոն Արծվիկին ստեղ չծեցեր։ Չէ, հիմա գնացելա, ոտև ծեցվել է, նախկին կինը գնացելա, գոնե մի փաստ չունենանք, որ պարոն Ավակը ծեցող է, նոր անցնենք առաջ։ Լավ, հլը մի րոպե, պարոն Ավակի ծեցացնել պետի միած ծեցվի, են մնացացնել պետի թազա արվի, էլի ինչ հասկացակ, չէ ստեղ արդեն երկուսն էլ ոնց որ Սանասար, Բաղդասար եղբայրները պետի իրար հետ հավասար բաջանագություն անեն, ստեղ կարևոր հարց է, դոնարայի հարցն է, ես ճիշտ ասած իմ կես դարյա կյանքի մեջ բավականին կհավատակ, չէ կանանց հետ հանդիպել եմ և որոշակի փորձառություն ունեմ, բայց ոչ մեկին չեմ ճանաչում, որ այս տիպի արեստավարժ կարողանա իր նկատմամբ համակրանքները պահի տևական ժամանակ, տևական, այս կինը կարող է բացել մի բիզնես ուսուսման կենտրոն, որտեղ էքսկորտի մասնագիտացված թեթև սոցիալական օրենտացիայի կանանց սովորացնի, ոնց է պետք իրենց պահել և իրենց բիզնեսը զարգացնել, թե այս մարդկանց խնդիրը որն է, այս մարդկանց խնդիրը նրանում է, որ նա ուժեղ է, նա պրոֆեսիոնալ է, նա ունի իր վրա ինչ-որ մի բաներ, որոնք որ մեր տիպի մարդիկ չեն հասկանում, այդ ինչն է, որ այդ տիպի համակրանք կարող է առաջացնի և դրանք… Ենթադրել կարող եք, պարոն Մկրտչյան, այ այդ ինչը կարող է լինել… Եթե այս դեպքում մտածում եմ, որ սա այդ նպաստն է, վստահ եմ, որ նպաստը չի, ինչ որ մի ուրիշ, չեմ ուզում իջացնեմ մեր քննարկումը նրան, որ ըստ հավանականության երևի թե սեքսուալ ինչ-որ ունակություններ ունի, որոնք որ այլ կանանցից դժվար թե էս կանանցի հմայքը անվանենք, դա այդքան էական չի դետաները, ամեն դեպքում շատ չափազանցեցիք, պարզապես կինը ստեղծել է հակակշիռ ամուսնու եւ կարողանում է օգտագործել, բայց երկուսն էլ ցանկանում են միանալ այդ կապվածությունով, որովհետեւ այդտեղ սիրոմասին խոսք չի, բայց ինչ վատ է, առնվազն դուք բոլորդ կրթված մարդիկ եք, սեռական առողջ կյանք, որը երկուսին էլ հարմար է ունենալը, ինչով է ամոթ բան, որ… Ոչ մի բանով էլ ամոթ չի… Եվ եթե այդ կինն այնպիսին է, որ նրա համար պայքարում են այս կերպ, ինչ է դրա վարձը, որ… Կարծում եմ մենք ավելի մի պրիմիտիվ բանը, ավելի խորքային ենք քննարկում, իմ կարծիքով տիկին դոնարայի բոլոր ազդեցության մեխանիզմները սկսվում ավարտվում են մանիպուլյատիվ մեխանիզմներով, քանի որ նա ճանաչում է երկու տղամարդկանց թույլ կողմերը, ով ինչ է ուզում, դա ինչ փաստ է տվել տիկին դոնարան նրանցից երկուսին, խոստանում է և փախնում է։ Տղամարդիկ ավասիկ իրար գլուխ են ջարդում իրար։ Պարոն Արծվիկ, ինչ էիք ուզում ասել, խոսքի իրավունք խնդրեցիք։ Ես ուզում եմ, իմ երեխեքս եկել եմ մոտս, ինձ հանգիստ թողին, իմ երեխեցս պահեմ, ինքը ասել է, դոնարին ինձ ասում, ամեն օր ասում է այդ խոսքս, ասել է, որ դու ինձանից գնաս, ինքը պահում է դոնարի նրա համար, շահագործելու համար, երեխեց ու գումարը ուտը, եթե գնաս, քեզ բան եմ անելու։ Պարոն Արծվիկ, մի ուղի խարխնա շահագործում, որ քո կնքան խարխնա շահագործում, ինչ է անելու։ Ես ինչ եմ անում։ Հա դու ինչ ես անում, որ ինքը պահում է, որ շահագործի, բա դու այդ վաղ… Ինչ առումով է շահագործելու։ Երեխեց ու գումարը ուտի, ինքը չի աշխատում, երեխեց ամիս 300,000, տարալա երակալ գլուխը հարթուկալ քթի կողում նման, տարալա 300,000 վերցրել, հիմա դոնարի անունով, ձերից վերցրել է, տարալ պարտ կտուել, սա առատ չգիտեմ հակուս մակուսա իրատամը կուրտկա շավար իրան երեխեցի համար, շորը մորը իկկալ է դոնարի վզի, սա ամենու զանգնտած դոնար փողը, նմայց քեզ եմ ճանաչում։ Քեզ դոնա զուկումնական, դու խայտարակը ստրնական, դու գժլականը, ինձ ուզում եմ խնդրել իմ երեխեցուս մորը, իմ մոտ ոնց պետք անես։ Հիմա պարոն Արծվիկ, դուք ինձ բարձին պատասխանեք, հիմա եթե պարոն Ավակը հանգիստ թողեք ձեզ… Ես առավոտ գնում եմ դաշտ, իրիկուն ու գալիս… Պարոն Ավակը հանգիստ թողեց ձեզ, դուք վստահ եք, որ այլևս ոչ մի արկածներ, նոր տղամարդիկ… Ես վստահ եմ, Աստված վկա,
Ես ճիշտ ասում եմ, Աստուն չխառնենք ստեղ, ես ձեզ խնդրում եմ, պարոն Արծվիկ, Աստուն մոռացեք, հա, ձեր կողմերում։ Դոնարայի վարքագծի վրա վստահ եք, որ այլևս ոչ մի խնդիր չի առաջանա։ Ոչ մի խնդիր, ոչ մի բան նական չի։ Ինչո՞վ եք վստահ։ Հիշում եք առաջին մեր թողարկումը քանի տարի առաջ է եղել։ Վերջին հանդիպումը իմ քինիկ, իմ քինուս, ես հասայած պիդարազս, ո՞նց արավ։ Առաջի 10-ը Պասորդ քնիկնա մտեց գիրա դուրս եկող աղջիկ եք հա դոնան ասում ի քանիսի հետ ասած կապված քանիսին հետ սա պիտի վառես ձեր կնոջ մասին մտածեք պարոն Արծվի կարո 20 հատ ես ջուղը ջուղի ծերից եք ջուղի ներքևից եք ջուղապետից հարցուր ասա ի՞նչ տղա է իրան անունով ասա ինձ էլ ասա ի՞նչ տղա է կնոջ մասին ենք խոսում այս տղու անձնականը Ձեր խնդիրը դուք ախր ամեն ինչից նպաստով կներեք, այն որ մորթեցիք էլի այդ ձեր նպաստով։ Մենք ձեր կնոջ վարքի մասին ենք խոսում, դուք նպաստից եք խոսում։ Չեք տարբերում որտեղ է նպաստը, որտեղա ձեր կնոջ վարքը։ Ձեզ որ անցանոքին հիմա գրի ցանկանա հանդիպի չեք անում։ Մեկ կնոջ վարքն ես ասում, ես եմ մեկ կնոջ ասալամ, ասալամ ամեն մարդու մի բան արնեմ։ Մի բան է լինում։ Մի անգամը դավաճանություն չի, գնաց մանեկավ, հետ եկավ վերջ։ Ասալում երեխեց ու խատուր, ինչ անեմ, իրեք հատ չորպյավում եմ։ Տեսեք, դուք երկուսը տել էստեղ նստած եք, ու որևէ մեկը չգիտի իրականում ինչ է մտածում դոնարան և ինչ է նրա մտքում։ Մեր լրագրողը լսել է նրան, ու ես վստահ չեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը հավանելու է այն պատասխանը, որը մենք լսել ենք։ Այդ մասին դաթարից հետո կվերադառնանք Տաղավար։ Մեր գործընկերն է Սանդրակ Դեղատունը։ Սանդրակ Դեղատանը դուք հնարավորություն ունեք գնելու ձեզ համար անհրաժեշտ բոլոր դեղերը, ինչպես նաև պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Տեղում իրականացվում են նաև թեստավորումներ, գործում է առաքման ծառայություն։ Սանդրակ ձեր առողջության ապահով վայրը։ Դոնարայի կյանքում կա երկու տղամարդ, նախկին ամուսինը և նախկին կողակիցը։ Նրանք երկուսն էլ պայքարում են դոնարայի ուշադրության համար։ Ավակը և Արծվիկը այսօր մեր տաղավարում են։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք, որտեղ այսօր կրքերը թեժ են։ Ինչպես ասացի, մեր լրագրողը զրուցել է դոնարայի հետ, լսելու համար ի վերջո ձեր կողակցի, ձեր նախկին կնոջ ուղեղում ինչ է կատարվում։ Ինչ ցանկություն նա ունի և ձեզանից ամեն մեկին ու յուրաքանչյուրին ինչպես է վերաբերում ու ձեզ հետ կապված յուրաքանչյուրիդ ինչ պլաններ ունի։ Դոնարան է մեր եթերում։ Եթե այդքան տղամարդկություն ունես, այդքան ակո սերը, այդքան ակո, այդքան, չգիտեմ ինչը, պրոստը ես եմ ախելքը, որ եմ երեխեքին, թողել եմ ընգել քո հետևից, ուղակ ինք եմ մարդ չի, ես կարամ էտի ասի։ Ծեցել են, ջարդել են, ես ինքը ասել է դոնարջան, բողոքուն ես ավակիտ եմ, ասել եմ չէ, ուղակի թխտո որ պրծնի թխտաբանությամբ, ես գրել եմ սենց, չգիտեմ ինչ կա, նկարել են կապույտները, ես դե ճապաբանով պետով խփել այս քանը, սաղ բան է, կապույտ է, ես այդ ես, բայց ես ասել եմ բողոք չունեմ, իրան ազատ եմ թողում, թո ապրի իր համար, բայց իմ երեխեքին հանգիստ թողում, ինքը ված մարդ է, նշի որ ինքը ճիշտ է, կարող լավ պահել եմ ունեցել իր հետ, նշի որ ինքը ասեմ ես բարեդնի մարդ է, բայց հիմա ինքը ընտրության մեջ տեղակայնելից էլ ինձ ինքը ասել է դոնար, ես քեզնից բարեժ եմ լուծելու, դու ինձ գնացի ու ես հանուն իմ երեխեքին եմ եկել, ես նշի հիմա Արծվիկ այդ երջանիկ ապրում, քնում, կյանքում չինի, ես ասել եմ մի անգամ սխալ արել եմ 100 անգամ գերեզմանով երթվել եմ երեխի, երեխուս գերեզմանը երթվել եմ երեխաս մահացածա։ Երթվում եմ, որ տենց ամեն տեղ իրան եմ տենում, ամեն շոխիս ես քալում եմ, իմանում եմ հետևից գալիս է։ Գխիցից չեմ կարում հանեմ, բայց եթե իրա արածնա, ես քեմ ընկել էս քակը։ Չգիտեմ, ես կյանքում սենց բան չեմ տեսել։ Նեշի, որ Արծվիկը երևելի է կամ ինչա, սաղ մեկից մեկից բեթար են։ Տեյս փախել ընկել եմ քակը, քակից ընկել եմ ստե։ Անցած անգամ այս նույն նախադասությունները լսում էինք, պարոն Արծվիկ, մեջտեղում ձեր անուններ։ Այս անգամ մենք լսում ենք նույն նախադասությունները, մեջտեղում ձեր անունն է։ Կարող է լիգայի մոտ իմ անունը իր անունը տա։ Պարոն Մուրադյան։ Իսկ ես չեմ էլ բացառում, որ հաջորդ հանդիպումը դուք կուզենաք նախաձեռնել, երբ որ արդեն կրկին միասին եք։ Ես չեմ միանա իրեն։ Պարոն Մուրադյան, ես կարծում եմ, ինչքան է որ դոնարան ինչ ասած լինի եւ որքան է որ ճիշտ եք դուք ասում, բայց ես նույնը այստեղ ավելորդը ինձ թվում է ավակն է այս պատմության մեջ։ Հիմա ինչքան ենք դոնարային այստեղ քննադատենք եւ այլն, որ ես կոնկրետ ավելորդ եմ համարում,
դա այդ մարդու ընտրած ճանապարհն է։ Հարգելի ավակ, ես ձեզ կխնդրեմ, որպեսզի դուք իրոք հանգիստ թողնեք այս ընտանիքին, որտեվ դուք առավելևս ունեք երեխաներ, զբաղվեք ձեր երեխաներով։ Հիմա ինչ որ դուք էստեղ անում եք, ձեզ բացարձակ պատիվ չի լինում, եթե դուք մտածում եք պատվի մասին, փորձում եք, չգիտեմ, ինքնասպան լինել, չգիտեմ, ինչեր եք անում, ի վերջո հանգիստ թողեք, եւ պարոն Արծվիկի խոսքերում ես կոնկրետ այս անգամ անկեղծություն տեսնում եմ երեխաների հետ կապված, եւ ինչ որ չափով նույնիսկ երջանկություն եմ տեսնում, որ երեխաները իր հետ են, եւ նաեւ գուցե դոնարայի հետ կապված է դա։ Դա իրենց անձնական կյանքն է, եթե իրենց դուր է գալիս, թող իրենք ապրեն։ Ամեն դեպքում մենք ժամանակ առ ժամանակ քննարկում ենք, քննադատում ենք, ինչ են ընտանիքները բաժանվում։ Այս դեպքում ընտանիքը միավորվում է իր բոլոր թերություններով հանդերձ հասկանում, բայց միավորվում է, եկեք միայն ողջունենք եւ ասենք թող երջանիկ լինի։ Մենք միևնույն ժամանակ շատ հաճախ քննարկում ենք, թե մայրն ինչպես է անմարդկային վերաբերում իր երեխաներին։ Շատ հաճախ մենք ավելի ենք լսում հայրերը ինչպես են ծեծում իրենց երեխաներին կանանց, բայց ես համոզված չեմ ու շատ քիչ է, որ իմ կարծիքն արտահայտում եմ եթերում, առհասարակ ես համոզված չեմ, որ դոնարան իր երեխաներին սիրում է։ Բայց Մուրադյան, գիտեք, ես շատ ուրախ եմ, sense ինչ որ միտեղ ծանոթ է, չէ՞, պատմությունը։ Մի հատ հայտնի ֆիլմ կա Մալենա, կարծում եմ շատերը դիտած կլինեք, չէ՞։ Ճակատագրական այս դեպքում Նոյակերտի Մալենա, իհարկե դոնարան դժվարությամբ համեմատի Մոնիկա Բելուչիի հետ, բայց եւ նախադրյալներ կան, այսինքն այդ ֆիլմում ինչ եղավ։ Մալենան առանց ամուսին մնաց, սկսեց այսպես այդ գյուղի կամ տարածքի տղամարդկանց հետ մանգալ, հետո չափը անցավ, Կռիվ եւ այլն այնտեղ կանայք իրենց ծեծեցին, վերջում ինչ եղավ։ Վերջում միացավ ամուսնու հետ, չէ՞։ Այս դեպքում պարոն ավակ, ես համաձայն եմ, դուք պետք է մի կողմ քաշվեք, դուք երկուսդ արժանի եք ավելի լավ հարաբերություն։ Ես չեմ ասում ավելի արժանի կնոջ, որտեվ ես չեմ կարող տիկին դոնարային անարժան համարել, բայց ավելի արժան, դուք արժանի եք ավելի լավ միջավայրի։ Դուք կապված չեք երեխաներով, հեռու մնացեք, դուք պարոն Արծվիկ, ինձ թվում է, այսպես ժողովրդական լեզու ասած, դեռ քաշելիք ունեք տիկին դոնարայձերը, դա ձեր ընտրությունն է, եթե դուք ձեր գլուխը նորից դնում եք այդ փոխաբերական իմաստով առյուծի երախի մեջ ու հույս ունեք, որ ձեզ չեն կծելու, շարունակեք հարաբերությունը, բայց պարոն ավակ, դուք միանշանակ հեռու մնացեք։ Պարոն Նուրիջանյան, իսկ պատասխանեք հետևյալ հարցին, իսկ ո՞ր միջավայրն արժանի այդ երեխաները, որոնք հիմա գտնվում են։ Երեխաների դեպքում իմ շատ սուբյեկտիվ կարծիքն է, որ տիկին դոնարայի վարքում կա ծնողական իրավունքներից սահմանափակելու հատկանիշներ։ Դա միայն ծեծը չի, այդ հակաբարոյական վարքագիծը, դա եւս հիմք է ծնողական իրավունքը սահմանափակելու, սակայն պարոն Արծվիկը դա չի անի, ակնհայտորեն սիրո գերին է, համայնքն էլ կասի դե մայրն է, հայրն է։ Դե ավակն էլ ասում է, չենք հավատում, որ քաղաքացիական պարտքից ասում, կլինի մեկը, որ դրդում է, ավակը թող հեռու մնա, եւ բայց քանի որ ահավակի հոգեվիճակը այդքան էլ բարվոք չէ, ավակ ջան, ընդամենը մի բան կարող եմ քեզ խորհուրդ տալ, մի քիչ ժամանակը ամեն ինչ բուժում է, եւ դու մի քեզ դիր այտենց խեղելու կամ ինչ-որ մի ձև քեզ վատություն անելու, դու նորմալ տղամարդ ես, ինքդ կարող ես քո արժանի գործընկերները ուտում քթում, դու քեզ նույն 3 անգամ սուիցիդալ փորձ է կարել, պարտադիր ձեր անձը պետք է անցնի հոգեբույժի մոտ կոնսուլտացիա։ Սա նաեւ բոլոր քաղաքացիների գիտություն, ինչ է այստեղ պետք անել։ Թե չէ մտպավորությունը, ոնց որ մենք բոլորս լուրջ մարդկանցով հավաքվել ենք, եւ այս սոտոմ ու հոմորան քննարկելուց ասում ենք բարեր ենք արտասանում, ընտանիք, երեխա, սեր, պատասխանատվություն։ Ժողովուրդ ջան, մի հատ եկենք մենք էլ լուրջ նայենք, ստեղ խնդիր, որպես այդպիսին քննարկման, լուծման մի հատ կա, երեխաներին պետքա փրկել, իսկ այս մարդկանց իրավագիտակցությունը, սոցիալական պիտանելիությունը, որպես այդպիսին իրենք իրենց համար վտանգավոր դինելը, նախ եւ առաջ երեխաների հարցն է պետք լուծել, բայց քննարկել են լուսի ներքո թե այդ իքին դոնարանով համաձայն եք, ված բան մենք չենք ասում, համենայնդեպս ես ասում եմ, չկա դրա հետ կապված ընտանիք եւ արժեքներ հասկացողություն, իսկ բան բացակայում են, այս մարդը ծեծելու համար եկա իր երեխուն ծեծելու համար, կռիվ է տալիս, հետեւից ասում եմ, ես հեռու մնացի ես իմ երեխեքի ու կնոջը ես նորից կմնացի երեխեքի ծառայական, այս կենտանաբանական այգին պետք է դարձի։
Ում համար եմ ապրում, ում համար եմ չայմ երեխեցս ինձ հանգիս փողում։ Չէ, ես մարդիկ սերն են չեն ասկանում, սրանք բնազներից են խոսում։ Որ օղակ կարող ենք երեք երեխաների տեղափոխել, որ մինչև ծնողները հասկանան ովում հետը ապրում, որ օղակ։ Դիկին Մերաբյան, խնդիրն այն է, որ եթե մենք նույնիսկ առաջարկենք, դրա որոշում կայացնող օղակը չի ընդունելու մեր առաջարկը և չի էլ անելու որևէ կեր։ Իմ համար կա մի ճշմարտություն իմ դիտակետից, որը ձեզ երկուսիդ համար էլ կարող է անընդունելի լինել։ Գիտեք, որն է ամենամեծ պատիժը դոնարայի համար։ Պատիժը ճակերտների մեջ եմ դնում։ Երբ որ նա լինի անուշադրության մեջ, նա շարունակում է անել այն ամենը, ինչ հիմա մենք տեսնում ենք, որովհետև միշտ ուշադրություն կա մի կողմից։ Նա ձեր կողքին է, ձեր պայքարն է տեսնում իր հանդեպ, նա ձեր կողքին է, ձեր պայքարն է տեսնում իր հանդեպ, ու դա շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դուք ուշադրության կենտրոնում եք պահում նրան։ Բաց թողեք այդ կնոջը, ես վստահ եմ, որ դուք էլ յուրաքանչյուրդ իր հերթին կարող եք գտնել ու ձեր թույլ տված սխալների վրա կառուցեք շատ ավելի լավ ընտանիք, շատ ավելի լավ հարաբերություններ, շատ ավելի առողջ հարաբերություններ, որտեղ առաջին հերթին դրված կլինի ձեր երեխայի շահը։ Բայց պարոն Մուրադյան, Տիկին դոնարան արդյոք նույն կերպ չի կարող գտնել այլ ուշադրության աղբյուր, երբ որ այս կողմերից։ Ես վստահ եմ, որ կգտնի։ Եվ դրա համար նույնիսկ չեմ էլ քննարկում դա։ Երբ մենք խոսում ենք, որ պարոն Արծվիկը ուզում է, որպեսզի դոնարան լինի իր կողքին, որովհետև երեխաները, և ավակնել ունի իր հետաքրքրվածությունը դոնարայի հետ կապված, ես միայն իմ վերլուծությունը այդ ուղղությամբ եմ տանում։ Ազատեք դոնարային երկուսիդ ուշադրությունից։ Ձեզ երկուսիդ և առաջին հերթին ձեր երեխաներին ուզում եմ ինքներդ ուշադրություն դարձնեք։ Եթե դուք խոսում եք, որ կենտրոնում ձեր ուշադրության երեխաներն են, ապա ապացուցեք ամեն մեկը ձեր հերթին, ոչ թե նախիկին կանանց բերելով քննարկման, այլ պարզապես կենտրոնացնելով ձեր ուշադրությունը ձեր երեխաների վրա, ձեր երեք երեխաների, ձեր առաջին ամուսնությունից ծնված ևս երեխաների։ Ժամանակը ցույց կտա, ինչ հետևություններ եք դուք արել մեր հանդիպումներից։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ երեկ, կհանդիպենք ցտեսություն։